Սիրուն ջան։ Լավ, երեխեք ջան, աշխատանք ունենք։ Լավ, էլ բան կա ասելու։ Էլ երեխեք, մի րոպե, էլ բան Ծառայողական մեքենաներ վերցնելու եք, թե հրաժարվելու եք դրանից։ Ծառայողական մեքենա, ես չգիտեմ, ես ինչ ժամանակ էլ իմ մեքենաներս եմ օգտագործել։ Ես հավանական է, ուրեմն կլինեմ զրահապատ մեքենայով, այնքան ժամանակ մինչև 2007 թվականի փորձ սպանություններն ու սպանությունները չբացահայտվի։ Ի դեպ, պարոն Ղուկասյան, ասացիք բարձրացնելու եք աշխատավարձերը, կներես, Նարեկ ջան, ասել եք բարձրացնելու եք աշխատավարձերը, Միանշանակ։ սկսել եք քաղաքապետարանի աշխատակազմից ու ձեր աշխատավարձը բարձրանալու է, իջնելու է, ոնց եք վարվելու դրա հետ։ Ոչինչ, մի բան եղի, մի բան եղի։ Բան չի եղել, Չէ, անպայման կստանամ, Նարեկ ջան։ Կստանամ, որ քեզի, կստանամ, որ քեզ լավ-լավ բաներ առնեմ։ Չվախենաս, հա։ Բայց գուցե համայնքի բյուջեին թողեք, հա։ Հանգիստ, դու հանգիստ եղի։ Դու մի ներշնչի։ Դու որ ներշնչում ես, ես հուզվում եմ, Նարեկ, չի կարելի, դա։ Բայց ինքն է գյումրեցի, գյումրեցի։ Ինքը գյումրեցի չէ, ինքը արտիկցի է։ Ես Տուֆաշեն։ Տուֆաշեն։ Տես Արտիկից փախավ, Արտիկցիք նայեք, փախավ Նարեկը։ Ես երբեք Տորմուզ Հենդոյից բացի ուրիշ մարդկանց։ Տորմուզ Հենդոյի նմանները դուրս կգան։ Դու չվախենաս այդ հարցում։ Ես հատուկ քեզ տեղյակ կպահեմ։ Քանիսը դուրս կգա։ Այո։ Պարոն Ղուկասյան, Քաղաքապետ։ Բայց ինքը ընդհանրապես չի գնալու, այստեղ մնալու է ու բայց այդ կառույցից է դուրս ՀԿ-ական գալու։ կադրերի կպահեք, եթե մնա օրինակ լավ աշխատող է, թե Լավ աշխատող եղավ, անպայման կպահեմ։ Սարեկ Մինասյանի թիմը։ Անպայման, եթե լավ աշխատող եղավ, կպահենք։ Ոնց եք բոլորին գոհացնելու, օրինակ, ավագանու անդամներին, որովհետև տարբեր Իմ ճիշտ ապրելակերպով, խելացի, ներողամտությամբ, համերաշխությամբ, խաղաղասիրությամբ, որ ասում է երանի խաղաղասերներին, որոնք Աստծո զավակներ պիտի կոչվեն։ Եթե խաղաղություն, համերաշխություն կա, ուրեմն այդտեղ կա շենություն, պտղաբերություն եւ ամեն ինչ դրական առումով։ Գյումրիում բեսպրիդել, կրակոցներ, Էդ դուք եք անում, դուք, ձեր, դուք եք սաղ, դուք եք սարքի։ Էդ ինչ որ ամենախելոք քաղաքը Գյումրին է, հիշեք։ Վերջի 30 տարվա ինչ որ կա, չկա, Լենինականից հետո ամենախելոքն եղել է Գյումրին։ Սա հիշեք, Լենինականից հետո։ Սա հիշեք։ Էդ ինչ էլ որ դուք անում եք, հերիք էլի մի քիչ հանգստացեք։ Ես չեմ անում, մտահոգություններ Եղավ, հա, վերջինը։ Թողեք, լավ է, թողեք տան, ինչ եք ուզում, այ ման։ 26 թվականին հնարավոր է, որ նաև վարչապետի թեկնածու առաջադրվեք։ Եթե շատ մարդիկ, որոնց չի ընտրում ժողովուրդը, եթե իրենք կանչեն ու ասեն, այո, մենք գտնում ենք, դու որ պետք է ստանձնես այդ պարտականությունը, իրանք համաձայնություն տան եւ իմ կողքին կանգնեն, այո։ Դե համեցեք։ Էլի կոմկուսի կողմ։ Առաջ անգամ ասեցի։ Էլի կոմունիստական կուսակցության անունից։ Այս մարդը լավ մարդ է։ Էլի կոմկուսի ցուցակով, պարոն Ղուկասյան։ Կաբրեն կտեսնենք։ Հանգիստ եղի, կաբրեն կտեսնենք։ Լրագրողների ինչպես եք աշխատել։ Ոնց որ աշխատել եմ, անսպես ոնց եմ աշխատում, շատ հանգիստ։ Ոտքի։